Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Մասիսում սենց։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Չմրսեք ձյան տակ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Օգնենք ձեզ տանենք այս պայուսակները։ Մի րոպե պահեմ, բարևենք։ Ով յո։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց են գործերը։ Բարև եղբայր։ Փառք Աստծո։ Շատ լավ տեղ եք կանգնել, որ չթրջվեք։ Բարև եղբայր։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ եղբայր։ Բարև ձեզ։ Մեր երկրի վիճակը ո՞նց ա լինելու։ Լավ, իհարկե լավ։ Լավ ա լինելու։ Իհարկե։ Դրանք լավ կլինի։ Հիմա ինչով ա վատ։ Վարկերի հարցեր ունենք։ Դե վարկերի։ Մեր վարկերի հարցերը ես անցած ձեր այն առաջի ընտրության ժամանակ ամիս ու կես եղել եմ Չարբախից մինչև երրորդ մասին մեր ավտոյով, կարագ նկարը բացեք, նայեք, դուխով ավտոյա գրել։ Շնորհակալ ենք շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Բայց դա վարկերից չի ազատվում մեզ ցավոք սրտի, բարեբախտաբար։ Ես ձեր ասածն եմ ասում։ Ես ձեր խոս տվածն եմ ասում։ Ես ուշացում չունեմ։ Բացարձակապես 27 տարի վարկային պատմություն եմ ունեցել, ոչ մի րոպե ուշացում չունեմ։ Ուղղակի ընկան կեփը ցույցերի պատճառով օրերը շատ էր վարկերս։ Ամիսը մտնում է 700 հազար վարկ։ Ուղղակի ուշացումներ բերեցին, հիմա տենց հարկադիրներ, շատ վատ պայմանների հասանք։ Ուղղակի խնդրում եմ, եթե որոշ չափով հնարավորություն կա, նորից թող վարկային այդ պայմանագրերը, մենք չենք հրաժարվում։ Ես ոչինչ չունեմ, ոչ տուն, ոչ մի բան չունեմ։ Ես կարամ սննկել ճանաչվեմ, բայց ես չեմ ուզում, որ պետությունից զատ ապրեմ մենք օտար հողի։ Սիրում եմ իմ երկիրը, ուզում եմ ստեղ Հիմա մենք խրախուսում ենք եւ մինչև 1 միլիոնի սահմանի չափը։ Ես ունեմ 18 միլիոն վարկ, ոչինչ չունեմ։ Ունեցել եմ անասուններ, որոնք ծառ եմ հանել, սատկել եմ ոչխարները։ Լուբոյ բանկ, բոլոր վարկերի բանկերը կարակ ասեք, որ ինձ ճանաչում են։ Ես ուժեղ վարկավոր եմ։ Այսօր ես ինչի պիտի ասենք ստեցել եմ։ Խնդրում եմ, նորից թող այդ ամբողջ ծրագիրը Շատ լավ։ վարկավորեն, Հիմա ես իմ մուծումները անեմ նորից։ 18 միլիոն վարկ ունեք։ Հա։ Հիմա այդ հարցի լուծումը ո՞նց եք պատկերացնում, ես ինչ անեմ։ Չէ, ես պատկերացնում եմ, ես ձեզանից ոչ գումար եմ փնտրում, ոչ մի բան։ Նորից ծրագիրը կազմակերպեն, որ բանկում, Ակֆայում ունեմ 5 միլիոն։ Թող վերավարկավորի 4 տարով ես մուծեմ ամսական 100 հազարով։ Իմ վարկերը փակեմ հենց։ Դե հիմա ձեր բանկը ձեզ ամենալավն է ճանաչում, եթե դուք վստահելի հաճախորդ եք, իրանք պետք է այդ վերակառուցումը անեն։ Ես 21 թվից ապրում եմ Մոսկվայում, նոր եմ եկել, մարտ ամսին նորից գնում եմ, ինչի համար, որ ասենք ես իմ վարկերը կարենամ փակեմ։ Դաժե հարազատներիս անունով էլ եմ վարկեր վերցրել, ունեցել եմ 150 միլիոն վարկ, բայց փակել եմ, մենակ մնում է 150 միլիոն վարկ։ Փակել եմ, մենակ մնում է իմը մոտավորապես 18 միլիոն, բոլորինը փակել եմ։ Ինձ խանգարեց մեկ էլ վարկսը, որ այսինքն շիլա շփոթ արեց, լավ է, վարկսը գոնե պրծանք։ Չնայած փակեցի մեն շեշ, բայց զուր փակեցի։ Հիմա Բա ես ոնց ուղղակի չփակեիք։ բանկերը մոտեցել եմ, ասում եմ ինձ հարկադիր են մտցրել, ասում եմ ընկեր ջան, ես էս մարդ եմ, ոչ փախած եմ, ոչ Շատ լավ, Խնդրում եմ ասեք, վարկերի ինձնից ինչ եք Ձեզանից ակնկալում։ կախված է, խնդրում եմ, որպես կառավարություն միջամտեք բոլորին, ես բոլորի անունից եմ խոսում, մենակ իմը չի, իմ նման հազարավոր մարդիկ կան, դաժե տներն են կորցրել, հարգելիս։ Մենք խրախուսում ենք, բայց որոշումները բանկերը պետք է կայացնեն։ Բանկեր, ես գիտեմ, բանկայինը առանձին կառույց է, ուղղակի խնդրում Մենք եմ, մենք ձեր խրախուսում միջամտությունը չեմ միջամտի, բայց ընդհանուր խրախուսում ենք, որ որտեղ հնարավոր է որտեղ լինի վերակառուցի, հնարավորություն վերակառուցի։ լինի, ցավը տանեմ, մենք Հաջողություն եմ, կուզենք, հաջողություն եմ։ շատ ուրախ եմ։ Բարև ձեզ։ Այդ տեղը ոտով են գնալու, թե ավտոբուս։ Մենք ավտոբուսով։ Այստեղից հետ եմ գնալու։ Դե ավտոբուս թող զուգահեռ մեզ գա, էլի ոնց որ եղանակը տենց։ կենտրոնական հրապարակն է, այստեղից հրապարակի, բայց այդ հատվածը ակտիվ բանակի շրջանը կարող ենք էլի շրջել գնալ։ Շատ լավ։ Եկեղեցու հատվածն է, էլի սա նախորդ։ Այո։ Տղերք, լավ եք։ Լավ։ Դասեր լավ է։ Կարևորը դասերն է։ Այս մարդկանց տենանք մի հատ։ Էլի չէի ասում։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ո՞նց եք։ Ոչինչ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Այսօր միտեղ մի հատ նարդի կռվել եմ, միտեղ բլոտը, միտեղ կապուտ եմ արել։ Էտեք դուք է 6-6 եք գցել, լավ եք։ Ասա եղբայր ջան, ասա, ասա։ Տղես թազա մահացել է, ուզում եմ գազ քաշեմ, գազի գրասենյակ գազ չեն տալիս, էլի մեռնեմ։ Ինչի՞։ Չեմ անում, ինչ հարց է, էլի կարաս էս հարցը լուծես, մեռնեմ։ Հիմա մտնողն է, թե որ ոնց է։ Հիմա թազա տունը ընտրական շրջան է, ընտրական շրջանում չենք կարող խոստումներ տանք, ծառայություններ առաջ։ Կընտրենք, էլի մեռնեմ քեզ։ Հա, էլի շնորհակալ եմ, բայց հիմա նյութական բաներ չենք կարող խոստանանք, բայց կլուծվեն բոլոր։ Մենք խրախուսում ենք, որ գազամատակ Գրասենյակ չէ, այս հարցը չի լուծում, էլի մեռնեմ քեզ, այս հարցը լուծի, էլի մեռնեմ կյանքին։ Հիմա չեմ կա հիմա այս շրջանում արգելված է օրենքով բան խոստանալը, չենք կարող խոստանանք, հետո կլուծենք։ Հետո գազի գրասենյակը ինքը կլուծի։ Դե, բարև եղբայր։ Ուր ենք գնում, ոնց ենք գնում։ Չէ, գնանք մի քիչ շփվենք մարդկանց հետ։ Ասում էի, չէ՞, ասում էի։ Էլի Խաչատրյան Արմեն մեկի պատը։ Էդ եմ ասում, բա։ Տեսա, անենց են կողմից սենց թափով գալիս էին, ասում եմ, տենամ էս ուր են գնում, եկան։ Տեսա՞ր։ Բարև եղբայր։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Հատ մեր ոստիկաններին է բարևենք։ Բարի ծառայություն, լավ եք։ Շնորհակալություն, պարոն։ Բարև եղբայր։ Արսեն Հարությունյան Մասիսից, հա։ Այո։ Հա։ Մարմարաշեն բնակավայրից։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Բարև ձեզ։ Չի լավ բալիկա։ Չես խոսում դու դեռ։ Հա, զգացվում է։ Դոտացիան որպես քաղաք 321 միլիոն ա եղել, Մասիս քաղաքը մենակ իր մասնաբաժին։ Հետո խոշորանալուց հետո հիմա հասել է 4 միլիարդ 190 միլիոնի։ Նե շատ լավ է։ Դոտացիան, հա։ Այո։ Է, բա շատ լավ է։ 4 միլիարդ։ Բա մեր ուզածն էլ չի։ 23 թվականի այդ օրենքի փոփոխությունից հետո 35.4%-ով ավելացել է։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ոնց եք։ Լավ ենք։ Բարև, Վարչապետ ջան, բարև, ոնց եք դուք։ Լավ, լավ ամեն ինչ։ Տրամադրությունն է տեղն, հա։ Տեղն է։ Ամենակարևոր տրամադրությունն է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Քանի տարեկան եք դուք, հազար ներողություն։ 73։ Առողջության ապահովագրության համակարգից տեղյակ եք։ Հա, գիտեմ, որ գնամ ինչ որ բան։ Դե ավելի լավ է իհարկե կարիքը չունենաք, չեմ ունենա։ Ահա, ամենաճիշտը է դա, ամենաճիշտը է դա։ Գնանք։ Նեղ ուղղակի այնտեղ դրա համար չեմ Հա, ոչ, հենա մարդիկ կանգնած են, գնանք բարևենք։ Մի րոպե, մենք գալիս ենք ձեզ բարևենք։ Ահա։ Բա եկել ենք ձեզ բարևենք, նոր գնանք։ Եկել ենք ձեզ Բարև ձեզ։ Լավ է։ Լավ ես։ Լավ է դասերդ։ Որ դասան ես։ Որ դասան ես։ Շատ ապրես։ Դու որ դասան ես։ Դու որ դասան ես։ Դու։ 10։ 10։ Դու։ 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 Լավ են դասերը, լավ եք սովորում։ Լավ է պետք սովորել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ անունդ։ Ինչ անունդ։ Բարև ձեզ։ Ոնց են գործերը։ Կա առևտուր։ Կա, կա, լավ խանութ, զգացում ա, որ լավ ա գործերը։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ մերսի։ Գործերը լավ են։ Ոնց եք, լավ եք։ Փառք Աստծո։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք, լավ ենք։ Փառք Աստծո։ Բարև ձեզ։ Մենք ձեզ շատ Ա, ենք նոր, սիրում, շատ շնորհակալ ենք ես էլ ձեզ եմ։ բարեփոխումների համար։ Միշտ Ես էլ ձեզ եմ։ վարչապետի պաշտոնում։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է տրամադրությունները։ Շատ լավ։ Կարևոր է դա։ Բարև ենք, նոր գնանք, եղբայր, ձեզ։ Ոնց են, էս ինչի՞ է մոտ ժողովուրդ, հոսանքը չի գնացել։ Պետրոսյանը ստեղ է, թե հոսանքը գնացել է, ասեք, ասենք կարգա։ Չէ, իրոք գնաց։ Պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան։ Ասում են, ես գործով է գնացել, գնացել է ձեզ։ Պարոն Պետրոսյան, ուր այս մարդկանց հոսանքը ինչ եք տարել։ Անստեղ կա, ստեղ հոսանքը չեն տարել, բայց կողքի տեղը խի հոսանք չունի։ Ոնց են գործերը։ Ինչ լավ խանութ է, բազմապրոֆիլ խաղալիք, մթերք, բայց ծխախոտի բաները պիտի փակած լինի։ Չենք տեսել, բայց փակի։ Դու ես բացել տվել։ Սիգարետը։ Հա։ Թոշակները ավելացրա, մեռնեմ քեզ։ Ավելացրինք, բա 10,000։ Ինչքանը կային տարեկան էր։ 36,000 փող կստանա։ Հիմա կստանա 46, պարոն։ Թորոսյանը ուր է։ 46 36, 46 կստանաս, եթե առև մի րոպե, մի րոպե, եթե առևտուրն եք անկանխիկ անես, քարտով անես, 6-ից 10,000 դրամ էլ տեք ավելանա, կլինի 56։ Համարյա 15,000-ի չափ կավելանա։ Բոլորիս պահապան, եղբայր, բոլորիս պահապան։ Բարև ձեզ, լավ եք։ Ոնց են գործերը։ Ահա։ Բարև ձեզ։ Ոնց են ձեր գործերը։ Լավ։ Շատ կարևոր է։ Ընդհանրապես պետք է պոզիտիվ տրամադրվել և աշխատանքը միշտ իր արդյունքը կբերի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ էլ։ Եկեք։ Ինչ եք ուզում ասել։ Հա? Այստեղ է ձեզ սպասում։ Բարև թակավար լավ։ Լավ ես, եղբայր։ Լավ է։ Ահա, պամիդորը 650, վարունգը 400, այն մյուս վարունգը 400, բանանը 600, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Աջա։ Կարող եք ձեզ մի հատ։ Յա, յա։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Շնորհակալ եմ, եղբայր, ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց ավտոբուսը ընդ պտտվեց, հա։ Կգա, չէ՞։ Թող գա, էլի հետ չգնանք։ Մայրիկ ջան, բարև ձեզ, մայրիկ։ Հա ջան։ Արի, եղբայր, աս։ Հատ խնդրանք ունեմ ձեզ։ Ասեք։ Այս իրեք շենքերի առջևը փակ է, մուտքը փակ է։ Հա։ Քաղաքացիների համար խնդիր է առաջանում։ Բա ինչ անենք։ Որ կարողանան մուտքը բաց լինի, կարողանան մարդիկ կարողանան իրան շենքը մտնել, փակ է լինում։ Բա ինչ, էս պիտի քանդվի։ Զնակներն են տեղադրված, Հա? մուտքը փակ է, միակողմանի է մուտքը։ Դե բայց լուծումը ո՞րն է։ Բացեմ, որ խնդիր չլինի։ Քանդեն, այսինքն։ Զնակները հանեն, որ կարողանան մարդիկ կարողանան։ Երթևեկությունը նկատի ունեք, թե շենքն է փակ։ Չէ, զնակները տեղադրված է, միակողմանի է։ Այդպես միակողմանի են գնում։ Հա։ Մեկ էլ Խցանումներ։ Խցանումներ ա լինում, բայց խցանման խնդիր չի լինում։ Մեկ էլ մի հատ երկրորդ խնդիրը, պարոն վարչապետ։ Այս առաջի փողոցի հատվածը Թեյաձև խաչմերուկում միշտ գրեթե ամեն օր վթար ա լինում։ Խնդրանքս այն ա, որ Դա ում լիազորությունն ա, թիմի թե բանի, տնկենի։ Համայնքային։ Միջպետական, միջհամայնքային հարց ա դա։ Խնդրանքս այն ա, Չէ, չէ, համայնքը պիտի լուծի այդ հարցը, թե կառավարությունը։ Միակողմանի նորից սարքենք ավականու նիստով, որ սենց կա, ոնց որ շրջանցեն դուրս գան։ Դե առաջարկը տվեք, առաջարկը Ես տվեք։ դիմում որ ներկայացրել եմ վարչապետի Համայնքը պիտի էլի, համայնքը ճիշտ ա, որ համայնքը դիրքորոշում ներկայացնի, Նույնպես դիմում եմ ներկայացրել եմ կառավարությունն է պարոն վարչապետ, մարզպետարան, մարզպետարանն էլ իր գործը չի կատարում, լիազորությունների մեջ, լիազորությունների թող մեջ ավագանին դիրքորոշում հայտնի, Ավագանին ասում եմ միջպետական, միջհամայնքային է խնդիրը։ Խնդրանքս այն որ Կքննարկենք իրար հետ բան կանենք։ Շատ շնորհակալ եմ։ Բայց մի հատ հասկանանք ինչ լուծում ունի, մարդկանց կյանքը չբարդացնել։ Ամեն ասոր այդտեղ վթար Նկատի ունեմ համայնքը, որ իր դիրքորոշումը գրի գրավոր, որ սենց ենք կարծում։ Մենք էլ կօգնենք կլինի, որովհետև ես Երևանից գամ ասեմ, թող ստեղից սենց լինի, ստեղից այդքան էլ ճիշտ չի։ Այսինքն նախաձեռնությունը պիտի համայնքից լինի, մենք էլ գնանք։ Եթե անհաղթահարելի պատճառ չլինի, կլուծենք։ Եղբայր, պարզեց Ես ցույց տամ, հա, Նիկոլ Փաշինյան, կարամ նկարով էլ ցույց տամ դաժե, մեկ վայրկյան ասեմ մտնում եմ այդ հատվածը, ինտերնետի կապը լավը չի, էլի։ Ցույց կտամ, որ ամեն օր գրեթե տեղ այ հեսա։ Այս հատվածում հեսա, նայեք։ Խուդացյանը ուր է։ Պարոն Խուդացյան, ստեղ մի հատ վթարավտանգ տեղ ունենք, մի հատ նայ։ Շատ ուրախ եմ, որ ձեր մասնակցություն տեսել եք։ Ես որպես թոշակառու միայնակ մայր, բազմազավակ, գոհ եմ, շատ գոհ եմ ձեր արածից, այս որ բժշկական ամեն ինչը մեզ տվել է։ Իսկ օգտվել եք Չէ, արդեն։ հələ չեմ Դե օգտվել։ Աստված տա կարիքը չունենաք։ Չէ, օգնության կարիք Չէ, չէ։ Աչքերս պիտի վերահատվի։ Հա, դե ուրեմն, Սրտի որ ստենտները կիսադա հələ։ Դե որ առողջ լինեիք ավելի լավ, բայց Բայց ես առողջ եմ։ 76 տարեկան կնիկ ինչ առողջ է։ Չէ։ Չէ։ Ուրեմն կարվի Այսօր իմ ամուսնու մահվան օրն է եւ իր ծննդյան օրն անդերից ենք։ Աստված հոգին լուսավորի։ Բոլորին։ Բայց ինչ ասի, ես իմ շնորհակալությունը հայտնեմ, որ այդ բուժ օգնությունը մեր նման ծերերին Տիկին Ավանեսյան։ Մեր նման ծերերին տվեց։ Տեսեք, մեր հարգելի շահառուն մեզ շնորհակալություն է ասում, Տիկին Ավանեսյանն է այդ պրոցեսը ղեկավարում։ Դուք էլ եք առողջության ապահովագրության շահառու։ Ասում եմ, Աստված տա կարիքը չունենաք, բայց եթե կարիքը լինի, գոնե հանգիստ ենք, գիտենք, նեղ պահին ձեր կողքին կլինենք եւ կլուծենք։ Լավ է, ես ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ եկել եք մաս։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, որ ճանապարհի ձեր առիթ ընտանեկան շեղվել եք, եկել եք ձեր ասելիքը աս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկավ ավտոբուսը։ Վայ, մենք էլ շրջ։ Լավ, այդ մարդկանց բարև ենք, հետ գնանք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դավո ջան, ո՞նց ես, Դավո ջան։ Բարև եղբայր։ Լավ եք։ Քեֆ, հա, տրամադրություններ ո՞նց է։ Լավ եղեք, եղբայր։ Գնանք դե, գնանք։ Գնանք, չէ, արդեն։ Ժամից ուշացել ենք արդեն ինձ։ Առողջություն ձեզ։ Ձեզ էլ նույնը։ Ում չբարևեցինք, բարև։ Ում բարևեցինք, նորից բարև։ Էլի լավ էր, եղանակը շատ բան չարեց։ Մասիսում, էս էլ Մասիսը։ Այսօրվա մեր վերջին կետն է, բայց Մասիսին մի քիչ պարտք մնացինք, չէ՞։ Կարճ մնացինք, պտի։